Գլյուկոզի շարունակական մոնիտորինգի համակարգերի օգտագործումը ոչ միայն թեթևացրել է և փոխել է դիաբետ ունեցող պացիենտների կյանքի որակը, այլ նաև որոշակիորեն բարձրացրել է մեր էնդոկրինոլոգների աշխատանքի որակը։ Եթե նախկինում մենք չունեինք CGM համակարգի կիրառում և հիմնվում էինք օրվա ընթացքում մի քանի տվյալների, գլյուկոմետրիայի տվյալների վրա և ըստ այդմ կառուցում համապատասխան պացիենտի բուժումը, ապա այս դեպքում մենք ունենք խիստ անհատականացված մոտեցում, որովհետև մենք հասկանում ենք և տեսնում ենք, թե ինչպես է սնունդը, ֆիզիկական ակտիվությունը, ռեժիմը և իհարկե հակադիաբետիկ դեղորայքը ազդում գլյուկոզի ցուցանիշների վրա։ Նշեմ նաև շատ կարևոր հարթակի Accu-Chek Care պլատֆորմի առկայության մասին, որը շատ հեշտ է կիրառել աշխատանքային պրակտիկայում, և եթե անգամ պացիենտը այսօր ձեր մոտ այցի գրանցված չէ, և եթե զգում ենք, որ կան որոշակի ահազանգեր, որոշակի անհանգստացնող գործոններ, մենք անմիջապես կարող ենք պացիենտի հետ կապ հաստատել և շտկումը րոպե առաջ կատարել։ Նշեմ նաև Accu-Chek Smart Guide-ի կարևոր ֆունկցիան, դա ազդանշանի, ալարմի հնարավորությունն է, երբ մեր նշած դիապազոններից գլյուկոզի մակարդակը կարող է կտրուկ բարձրանալ կամ կտրուկ իջնել, և այդ ազդանշանի շնորհիվ պացիենտը կարող է ոչ միայն կանխել բարդությունը, այլ նաև կարող է ապահովագրել իրեն վտանգներից, հնարավորություն է տալիս պացիենտին տեսնել կանխատեսումները օրվա ընթացքում և արդեն ժամեր առաջ կատարել որոշակի գործողություններ, որոնք թույլ կտան կանխարգելել կամ հիպոգլիկեմիաները, կամ հիպերգլիկեմիաները,